Ներքին գործերի նախարարությունը ոստիկանության ավտոմեքենաների ապահովագրությունն առանց մրցույթի պատվիրել է իշխող ուժի պատգամավոր Խաչատուր Սուքիասյանի ընտանիքին պատկանող Սիլ Ինշուրանսին։ Այս ընկերությանը պետական բյուջեից 1 տարվա ընթացքում կվճարվի մոտ 500 000 դոլար։ Ինչու են քաղ պայմանագրի պատգամավորի հետ կապ ունեցող ընկերությանը տվել նախապատվությունը, այն էլ առանց բաց մրցույթի։ Ազատության հարցերի նախարարությունից ընդհանրապես վկայակոչել են կառավարության մի որոշում, որն առնչվում է 1-անձից գնմանը։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոկտանյանը նախարարության այս պարզաբանումն անլուրջ է համարում, ընդգծելով այս դեպքում պետք է լիներ կառավարության առանձին որոշում իր հիմնավորումներով։ Վերջ-վերջո եթե հրատապ գնում են, դա, այսինքն եթե այդտեղ մոնոպոլիայի խնդիր չկա եւ այլն, նա պետք է լիներ համապատասխան որոշում կառավարության, որպեսզի ասվեր այդ որոշումով, ասվեր, որ թույլատրվում է։ Թե ինչ են դա այդպես արել, դա արդեն այլ հարցը։ Նախարարությունից պարզաբանում են միայն, թե դեկտեմբերին եւ հունվարին պայմանագրեր են կնքել հենց Սիլ Ինշուրանսի հետ, հաշվի առնելով Հայաստանի ավտոապահովագրողների բյուրոյի սահմանած պահանջներն ու նվազագույն սակագները, իսկ թե որոնք են այդ պահանջները, չեն հստակեցնում։ Կոռուպցիոն ռիսկը հենց սա է, ասում է փորձագետը։ 1-անձից գնում են, ընդհանրապես դա պոստուլատ է, այսպես ասած, ամբողջ աշխարհում, ոչ միայն Հայաստանում, որ այդպիսի դեպքը կոռուպցիոն ռիսկ է համարվում։ Ներքին գործերի նախարարության փոխանցմամբ մինչ պայմանագրերը կնքելը հարցումներ են արել շուկայի մյուս 5 ընկերություններից, որոնց գներն ավելի բարձր են եղել, քան Սուքիասյանների առաջարկածը, թե ինչ գին են առաջարկել մյուս ապահովագրական ընկերությունները, նախարարությունը չի մանրամասնում։ Վարուժան Հոկտանյանը շեշտում է, 1-անձից գնումները պետք է կատարվեն միայն հրատապ և կոնկրետ դեպքերում։ Մասնագետը կարծում է, եթե լիներ մրցույթ, պատկերը գուցեև նույնը լիներ, ընտրվեր հենց իշխանության թիմակցի ընտանիքի ընկերությունը, բայց այս դեպքում գուցեև մրցույթին հետևեին մյուս մասնակիցների բողոքները։ Այլևս ես չեմ կարող վստահել, որ ինձ իսկապես հարցում են կատարել։ Վերջ-վերջո ասում եմ, կա գնման ևս մի ընթացակարգ, կարող են այդ ընթացակարգով անել։ Ես չեմ ասում, որ հնարավոր է նաև բաց մրցույթ անցկացնել, որտեղ ի վերջո նույն գնումների մասին օրենքն ասում է, որ նախընտրելի ձևը գնումների դա մրցութային, բաց մրցույթը ամենանախընտրելի ձևն է։ Վերջերս հայտնի դարձավ, որ կոռուպցիայի ընկալման սանդղակում Հայաստանն անցած տարի 3 կետով հետընթաց է գրանցել, ընդ որում պատճառների թվում էին նաև պետական խնդրահարույց գնումները։ Կոռուպցիայի ընկալման համաձայնի նվազումը հենց այսպիսի բաներից էլ է գալիս, երբ որ մարդիկ ուղղակի տեսնում են այդ ձեր ասած կոռուպցիոն ռիսկերը։ Կոռուպցիոն ոլորտի փորձագետ փաստաբան Հայկ Մարտիրոսյանն ընդգծում է, 1-անձից գնումները խնդրահարույց են, եթե շուկան մոնոպոլ չէ կամ էլ եթե կա ժամանակի խնդիր։ Ակնհայտ է, որ ավտոմեքենաներ ունեցող ոստիկանությունում գիտեին, որ դրանք պետք է ապահովագրել, շուկայում էլ 6 ընկերություն է գործում։ Այսինքն նախնական ուսումնասիրության շրջանակներում կարող էր այս հանգամանքները պարզվել եւ մրցույթի դրվել։ Պայմանագրերի գնումը մրցույթի դրվել։ Եվ այս առումով բնական է, որ դժվար է ենթադրել, որ ժամկետն է եղել պատճառը, որ 1-անձից է կատարվել գնումը։ Գերմանական GTA-ի ներդրումային ընկերության կոռուպցիոն գծով խորհրդատուն ասում է, 1-անձից գնումները հանգեցնում են պետական միջոցների ոչ թափանցիկ ու անհավասար բաշխման։ Պետական բյուջեից խոշոր գումար ուղղելը մասնավորին չպետք է արվեր միմիայն հարցումների միջոցով։ Այլա խնդիրը, որ ընկերությունների, որոնցից հարցումներ են արել, գնային քաղաքականությունը կարող էր փոխվել, ոչ միայն գնային քաղաքականությունը, նրանք կարող էին առաջարկել օրինակ այլ պայմաններ, որոնց պարագայում ճիշտ է գինը կարող են փոքր բարձր լինել, բայց այլ պայմանների պարագայում ըստեղության ավելի ձեռնտու դներ պետք։ Փորձագետի խոսքով 1-անձից գնումները հակասում են սահմանադրությանը, որտեղ ընդգծվում է ազատ տնտեսական մրցակցության կարևորության մասին։ Միջդեռ Հայաստանում վերջերս շատացել են հենց այս ճանապարհով գնումները, որոնք հանրության կասկածները խորացնում են։ Մասնագետներն ասում են, որ կառավարությունը պետք է ազնիվ լինի ու սպառիչ պարզաբանումներ տա, թե որն է Սիլ Ինշուրանսի առավելությունը։ Ցածր գնից բացի որակով ևս տարբերվում է։ Իշխանական պատգամավոր Սուքիասյանի հետ կապ հաստատել չհաջողվեց։ Նրա ընտանիքին պատկանող ընկերությունը փոխանցվելիք ավելի քան 500 000 դոլարով ապահովագրվելու են պարեկային ծառայության, ոստիկանության շուրջ 2000 ավտոմեքենաները։